Կառավարության նիստին վարչապետն անդրադարձել է Ադրբեջանի կողմից Հայաստանի դեմ վերջին ագրեսիային, որի հետևանքով Հայաստանն ունեցավ 4 զոհ եւ 1 վիրավոր։ Փաշինյանը ընդգծել է, որ տեղի ունեցածը Ադրբեջանի ապակառուցողական քաղաքականության հերթական դրսևորումն է։ Եթե Հայաստանը չփոխի իր օրենսդրությունը եւ չհրաժարվի տարածքային պահանջներից, խաղաղության պայմանագիր չի լինի։ Այս մասին էլ հայտարարել է Ադրբեջանի նախագահը եւ կրկին սպառնալիքներ հնչեցրել հայկական կողմի պատասխանը Ալիևին։ Ռուսաստանի փոխարտգործնախարարը Իզվեստիային տված հարցազրույցում անդրադարձել է հայ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցած վերջին միջադեպին։ Նա նաեւ հույս է հայտնել, որ Հայաստանը կվերադառնա հապկի կառուցողական քննարկումներին։ Արարատ Միրզոյանը Լյուքսեմբուրգում էր, որտեղ մեծ դքսության արտաքին գործերի նախարարի մասնակցությամբ կայացել է Հայաստանի գրասենյակի պաշտոնական բացման արարողությունը, նաև նրանց հանդիպումը։ Եթե անձը սահմանամերձ գյուղում ցանկանա տուն կառուցել, ապա պետությունը նրան 16 միլիոն դրամի վարկի չափով կվճարի և մայր գումարը, և տոկոսները։ Կառավարության այսօրվա նիստում որոշվել է մինչև 2025 թվականի դեկտեմբերի 31-ը երկարաձգել համապատասխան ծրագրի ժամկետը։ Խորհրդարանում լսումներ են անցկացվել ամուսնության տարիքային շեմը բարձրացնելու թեմայով։ Հանձնաժողովն առաջարկում է ամուսնության նվազագույն տարիքը 16-ից դարձնել 18։ Հունահռոմեական ոչ ինբիշ Արթուր Ալեքսանյանը դարձել է Եվրոպայի 7-ի չեմպիոն, իսկ ծանրորդ Գոր Սահակյանը կրկնակի չեմպիոն։ Օրվա կարևոր մարզական լուրերը։ Այս եւ այլ իրադարձությունները դիտեք այսօր մեր գլխավոր թողարկմանը 19:30-ին։